Armen Hovhannisyan-ի առաջին գյուտի առիթը իր երկու ամյա փոքրիկն է եղել։ Ճանաչողական գիրքը շուտով կդառնա նաև հանրության սեփականությունը։ Գյուտի նպատակն այն է, որ երեխան խաղալու միջոցով գիրքը կարդա, սովորի այբուբենի տարրերը, մաթեմատիկական տարրական հաշվարկներ կատարի։ Գյուտարարը վստահեցնում է, որ գյուտի համար անհրաժեշտ է վառ երևակայություն, իսկ հետագայում նաև ֆինանսավորում։ Դրա վկայությունը հենց իր ստեղծած գիրքն է։ Սարքի մեջ երկու շարքով իրար վրա դրված են գրքի թերթերը, ներքևի շարքում մի հատ թերթ ավել է քանակով։ Պտտելուց շարքերի տեղը հերթով փոխվում է։ Արման Հովանիսյանը 15 գյուտի հեղինակ է, մոտ ապագայում նա իր գյուտերը պատրաստվում է ներկայացնել նաև արտերկրում։ Սա կոչվում է միակողմանի գամակցման գամ։ Այս գամի նորությունն այն է, որ պլաստմասայից է և օգտագործելի կիրառելի է շատ բնագավառներում։ Ըստ մտավոր սեփականության գործակալության ներկայացուցիչ Ավետ Իսպերյանի, վերջին տարիներին մեր երկրում հատկապես ավելացել է երիտասարդ գյուտարարների թիվը։ Այս տարվա 11 ամսվա դրությամբ գործակալությունը ստացել է 168 գյուտի և օգտակար մոդելի հայտ, որը մոտ 4%-ով ավելի է նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի քանակից։ Միակ խնդիրն այն է, որ գյուտարարները ինքնաֆինանսավորվում են, պետական աջակցությունն այս հարցում իսպառ բացակայում է։ Տաթևիկ Ազիզբեկյան, Հովսեփ Հովսեփյան, Տիգրան Բադալյան, Հայփֆե։